Տերտերյան եմ։ Ես այս տարի եկել եմ Մխիթար Սեբաստիանցու կրթահամալիր։ Ես եկել եմ Աշոտ Նավասարդյան 156 հիմնական դպրոցից։ Հիմա ես այս դպրոցում ինձ շատ լավ եմ զգում, ինձ շատ հետաքրքիր է երեխաների ընկերասիրությունը, դասատուների ընկերասիրությունը, որ դասատուները երեխաներին սովորեցնում են ճիշտ և առանց զայրանալու և հանգիստ երեխային բացատրում են։ Ինձ այստեղ զարմացրեց աղջիկների բոլոր ընկերասիրությունը, աղջիկների նոր, որ դու մտնում ես նոր դասարան ու իրանք քեզ ջերմ Ընդունում են։ բարևում են, ընդունում են քեզ որպես նոր սովորող։ Ես շատ գոհ եմ ու ես այստեղ գտա լիքը ընկերներ և չգիտեի, բայց մտածում էի, որ չէի գտնի, բայց գտա։ Ես շատ եմ սիրում ճամփորդել բնության մեջ, այսինքն ես գնացել, ես շատ եմ գնում սար, ամբողջ ամեն օր համարյա փոքր ժամանակից սկսած, լինում էր երեկոյան, լինում էր առավոտյան, ես մեկը գնում էի սար, որովհետև ես շատ եմ սիրում սար բարձրանալ։ Եվ երբ որ մենք գնացել էինք այդ եռօրյա ճամփորդության, ինձ շատ դուր եկավ ընկեր Արմինեն, ընկեր Հայկուհին ու երեխաները, որ այդքան ուժերով նրանք բարձրացան սար և հաղթահարեցին։ Ես շատ ուրախ եմ այս դպրոցում ու այս դպրոցը ինձ շատ դուր եկավ։ Այստեղի երեխաների ամեն ինչը, իրանք ամենալավն են։ Ես եկել եմ Ստեփանավանից, Լոռի մարզից և Վրաստանից և Եկատերինաբուրգից։ Եկատերինաբուրգից այնտեղ ես գնացի, որովհետև ծնվեց իմ հոպարը։ Հետո գնացի Ստեփանավան, որովհետև այնտեղ ծնվեց իմ հորքուրը և վերջապես պապիկս։ Մենք այնտեղ ունենք մի հատ թոնրատուն, որը Ծնվել է, հա՞։ Դու պատմում ես, թե որտեղ են ծնվել։ Հա, Ահա։ ես ունեմ մի հատ թոնրատուն։ Քանի տարի ես ապրել Ստեփանավանում, Դե Նադեժդա։ Ստեփանավանում հենց ծնված օրվանից ես գնացել եմ Ստեփանավան, որովհետև իրանք իմացել են, որ իմ տեղը, իմ հոգի մեջ այտենց տեղ կա, բնության տեղ, որ պետք է ինձ տարեցին Ստեփանավան։ Ստեփանավանում ես ապրեցի մի 7-6 տարի ու հետ եկա Հայաստան։ Հայաստանում էլ ինձ դուր եկավ ու ես անտառ էի գնում։ Ինչի համար ես արատեսում ինձ շատ ուժեղ պահում։ Արատեսում, Հա։ թե դու արատեսում եղել ես։ Այդ ձեր հետ չեք հիշում։ Դա արատեսը չէր։ Դե վերանային ճամբար։ Արտանիշ։ Ես Ներող։